Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ահա ուզում եմ նշել, որ սխալ պատկերացում կա ճշմարտության հանձնաժողովների եւ փաստահավաք հանձնաժողովների գործունեության վերաբերյալ եւ այդ տեսանկյունից ընդհանրապես անթույլատրելի է այն նմանացնել իրավապահ մարմինների գործունեության հետ։ Ինչ կապ է դատական համակարգում 6-5-ի իրականացման համար երկու հիմնական նպատակով, հա, պետք է մենք իրականացնենք 6-5-ը։ Առաջինը դա վերականգնել դատական համակարգի նկատմամբ հանրության կորսված վստահությունը եւ երկրորդը վերականգնել դատական համակարգի իրական անկախությունն ու անվտանգությունը, ներողություն արդյունավետությունը։ Եվ այս տեսանկյունից երեք հիմնական միջոցներ, որ միջազգային փորձը առաջարկում է իրականացնել 6-ը, եւ դրանք բոլորովին էլ նոր չեն մեր իրավական համակարգի համար, խնդիրը այստեղ ընդհանրացակարգերի հստակեցումը եւ նաեւ որոշակի գործառույթների ավելացումը։ Եւ առաջինը, ինչպես արդեն նշվեց, դա դատավորների եւ նրանց հետ փոխկապակցված անձանց գույքի, եկամուտների եւ շահերի հայտարարագրմանը վերաբերվում, երբ այս դեպքում պաշտոնյաները եւ նրանց հետ փոխկապակցված անձիկ պետք է ներկայացնեն ոչ միայն այն գույքը եւ ունեցվածքը, որի մասին հայտարարագիր են ներկայացրել, այլ նրանց կողմից փաստացի տիրապետվողը եւ դրանց ծագման աղբյուրները։ Երկրորդը դա համապատասխանության հարցի ստուգումն է, թե արդյոք ինչքանով են դատավորները համապատասխանում իրենց զբաղեցրած պաշտոնին, այս մասով եւս արդեն կարծիք հնչեց, որ սա եւս նոր չէ, եւ դատական համակարգում, դատական օրենսգրքում նաեւ սահմանված է դրանց իրականացման ժամկետները, 5 տարի ժամկետը օրենսգրքով է սահմանվում, եւ 1 տարվա ընթացքում դատավորները արտահերթ են անցնում այդ համապատասխանության ստուգումը իրենց նախաձեռնությամբ։ Եվ երրորդը բնականաբար կասկածելի կապերի ստուգումն է, պարզելու թե արդյոք դատական համակարգի ներկայացուցիչները որևէ կերպ արդյոք կապված են կազմակերպված հանցավորության խմբերի հետ, թե ոչ։ Այն երեք հիմնական լուծումներն են, որ միջազգային փորձն է առաջարկում։ Ես նաև ուզում եմ նշել, որ հարկավոր է այս գործընթացներում ապահովել սիներգիաները այլ ռազմավարությունների շրջանի միջև, հատկապես դատաիրավական եւ հակակոռուպցիա։ Եվ այս տեսանկյունից ցանկանում եմ նաև նշել, որ համակարգային բարեփոխումների իրականացումը ընդ դիտում եմ հակակոռուպցիոն պայքարի տեսքով, որտեղ մենք ունենք հրատապ խնդիրներ ունենալ մեր հակակոռուպցիոն հայկական մոդելը եւ դրա շրջանակներում ստեղծել եւ հակակոռուպցիոն ունիվերսալ անկախ մարմինի մասնագիտացված դատարանը, ինչպես նաեւ հատուկ մասնագիտացված հակակոռուպցիոն բաժին դատախազության համակարգում։ Եվ քանի որ այսօր Հայաստանը դեռևս նշված հակակոռուպցիոն մարմինը չունի, բարեփոխումների այս փուլի իրականացում ից հետո ես նաև առաջարկում եմ քննարկել 6-ի իրականացումը հակակոռուպցիոն մարմինի փոխանցելու հնարավորությունը։ Եվ վերջում ես նաև ուզում եմ նշել, որ պետք չէ 6-ը դիտարկել որպես ծայրահեղ միջոց, եւ այն պետք է կատարվի բացառապես հայկական սուվերենությամբ մեզ վերջնական որոշման իրավունքը տրամադրելով Հայաստանի Հանրապետությանը եւ հանրությանը, եւ այս տեսանկյունից ես կարեւորում եմ նաեւ մեր համագործակցությունը Սփյուռքահայ փորձագետների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։